Ոստանյան, խնդրեմ։ Պարոն վարչապետ, ձեր այս մեկ ժամյա ելույթում և հարցերին հետևող պատասխաններում, որոնք ինքնաարդարացման հերթական ավելի ընդարձակ փորձեր, ձեր և ձեր հենարանը հանդիսացող քաղաքական ուժի կրած խայտառակ պարտության համար պատասխանատվությունը մեղմելու անհաջող փորձ արեցիք։ Առաջնորդվելով ոչ թե պետության ամրապնդման ու հզորացման կոնկրետիկայով, այլ բացառապես ձեր իշխանությունը ամեն գնով պահպանելու անթակույց մոլուցքով և պոպուլիզմով հագեցած ռետորական տեսլականով ապագայի հանդեպ։ Եթե պնդում եք, որ բանակցային գործընթացում սխալներ թույլ չեք տվել, ապա ինչու է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը հայտարարել, որ դուք ազգակործան պատուհաս եք։ Նա ամբողջ փաստորեն բանակցային գործընթացին հրաշալի տիրապետում էր և է, և եթե նման հայտարարություն է անում, միգուցե իրապես մտորելու կամ ինքնախոստովանություն անելու կարիք ունեք, փաստ է, որ բանակցությունները պատշաճ չեն ընթացել և հանգուցալուծում չեք ապահովել և որի ելքն էլ եղավ պատերազմը։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարց եք բարձրացնում, եթե այդքան հարցերը բարձրացրիք, ուրեմն ես ինձ իրավունք կվերապահեմ մի փոքր ավելի շատ փակագծեր բացել, ախ ձեր դիտարկմանը մեր ամեն գնով իշխանությունը պահպանելու մոլուցք ասցիք, թե ինչ ասցիք, եթե այդպես լիներ դեռևս դեկտեմբերին մենք չէինք առաջարկի անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, և եթե այդպես լիներ մենք հիմա էլ չէինք առաջարկի և չէինք նախաձեռնի, իհարկե նաև խորհրդարանական ընդդիմության և Հանրապետության նախագահի հետ ունեցած համատեղ որոշումների արդյունքում արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Մենք մոլուցքով ոչ թե սեփական, այլ ժողովրդի իշխանությունն ենք պահում, որովհետև նրանից ստացած իշխանությունը նրան վերադարձնելու պարտավորություն ունենք։ Առաջին նախագահը ունի Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ իր պատկերացումը, որը մեզ հայտնի 1997 թվականի պատերազմ խաղաղություն դրջանալու պահը հոդվածով։ Բայց ես ուզում եմ ձեզ մի ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ 1996 թվականի նախագահական ընտրություններին առաջին նախագահ մասնակցել է հաղթանակ կայունություն առաջընթաց տերմինաբանությամբ, և այդ նախընտրական շրջանում ոչ մի խոսք չի եղել խաղաղության լրջանալու պահի մասին։ Հետո այդ օրակարգը ձևակերպվել է որպես 1996 թվականի նախագահական ընտրությունների, ձախողված ընտրությունների, կներեք ժամանակակից տերմինաբանությամբ ասած, exit strategy։ Ես ձեզ, դուք գիտեք, որ 2018 թվականի ամռանը առաջին նախագահի հետ հանդիպում է տեղի ունեցել։ Եվ ես ձեզ կարող եմ ասել, որ այո, առաջին նախագահը, հա, և ավելին ասեմ, առաջին նախագահը, ես դեռևս 2016 թվականի հուլիսին եմ այդ մասին հայտարել Խորենացի փողոցում տեղի ունեցած իմ ելույթում, առնվազն 2016 թվականին Սերժ Սարգսյանին ուղեկցել է բանակցային գործընթացում, և դա կարող եք տեսնել նաև 2017 թվականին առաջին նախագահին խորհրդարանական ընտրությունների ընթացքում նրա տված հարցազրույցը դիտելով հանրային հեռուստաընկերությանը։ Եվ ձեզ կարող եմ ասել, թե ինչ է ասել, ես հիմա գաղտնիք բացեմ, ինչ է ասել ինձ առաջին նախագահը մեր հանդիպման ժամանակ 2018 թվականի հուլիսին, մեջբերում, հողերը արդեն պետք է 10 մեջբերման ավարտը։ Ես, իսկ ինչի դիմաց, ինչի համար, ինչպես, առաջին նախագահի պատկերացումը, համեն դեպս այդ օրը ձևակերված պատկերացումը այս շրջանակից դուրս չի եկել։ Մնացած արդեն գնահատման հարց է։ Արձագանք։ Պարոն վարչապետ,
Դուք գիտակցաբար պատմական բեռ եք վերցրել ձեր վրա, շատ հրաշալի գիտակցելով, թե ինչ ընթացքում են գտնվել բանակցությունները, որ փուլումով ինչ է բանակցել, հայտարարել եք նաև այսօր, հայտարարեցիք, որ 2017 թվականին արդեն բանակցային գործընթացը տանուտ տված վիճակում է եղել, անդառնալիորեն այն էլ։ Եվ ոչ վաղ անցյալում էլ ասում էիք, ինչ պետք է, այն էլ բանակցում ենք, հետևաբար որպես երկրի ղեկավար, ձեր ձեռքի տակ ունենալով ահռելի քանակի ինֆորմացիա, դուք պիտի կարողանայիք նախ իրատեսական լուծումներ առաջարկել, հայանպաստ որոշումներ կայացնել, չտանել պատերազմի, որը չեք արել, այս երեք նշածս հանգամանքներից ոչ մեկը չեք արել, եւ երկիրը ղեկավարելու ձեր առաքելության մեջ ձախողված եւ ժողովրդին ստորացուցիչ պարտության տանելով հանդերձ, այսօր ոչ մի երաշխիք չունենք եւ չեք էլ տալիս, որ նոր արհավիրքների առջեւ չեք կանգնեցնելու։ Ապա ինչու՞մ է վստահությունը, որ պետք է ժողովրդը շարունակի ձեզ վստահել, իր քվեն վստահության ձեզ տալ եւ մի հատ էլ ապագայի հանդեպ բարենպաստ, այսպես ասած, հա, տեսլական ունենա։ Գիտեք, շնորհակալ եմ եկեք ժողովրդի եւ մեր հարաբերություններում, մենք ինքներս կխոսենք մեր քաղաքական թիմի հետ, ժողովրդի հետ եւ կլսենք ժողովրդին, նրա գնահատականները, նրա պարսավանքները, նրա քննադատությունները եւ ի վերջո հնազանդ կենթարկվենք նաեւ նրա որոշմանը։ Եվ ուզում եմ ձեզ ասել, այո, նա է պատճառը, նաեւ դա է պատճառը, որ ես հայտարարել եմ, որ Ղարաբաղի հարցը բանակցային գործընթացում պետք է առաջնորդվեմ իմ սեփական կետից, որովհետև այնտեղ արդեն ասցի հայկական կողմը իր բոլոր կարմիր գծերը անցել էր, արդեն որևէ ողջանալու, տեսեք, դուք ասում եք հայանպաստ, հայանպաստ 7 տարածքների վերադարձ, 5 պլուս 2 կամ 7 գումարած X սցենարով առանց կարգավիճակային ճշգրտումների, դուք դա համարում եք հայանպաստ լուծում, ես չեմ համարել։ Եվ ես որոշել եմ, որ պետք է այո պայքարել այդ լուծման հանուն այդ իրավիճակը ստանալու, որովհետև հակառակը մենք արդեն տեսել ենք 2016 թվականին, 2016 թվականին մենք տեսել ենք։ Եվ այո, ես համարել եմ, որ եթե Ղարաբաղը բանակցային գործընթացին լիարժեք չի մասնակցում, դա ինչ-որ չափով երաշխիք է, որ մենք արդեն հարցի բովանդակությունը տեղափոխել ենք ուրիշ տեղ, ուրիշ բանաձևի ներքո։ Եվ այո, ինչպես մենք չենք կարողացել 20 տարի զինված ուժերում չարածը անել 2 տարում, այնպես էլ չենք կարողացել 20 տարում բանակցային գործընթացում չարածը անել 2 տարում, այո, չենք արել եւ դա մեր ձախողումն է։ Եվ այդ ձախողման համար մենք, ես ստանձնում եմ անձնական պատասխանատվություն եւ այդ պատասխանատվությամբ կանգնում եմ մեր ժողովրդի առաջ եւ խորհրդանական առաջիկա ընտրություններում այդ պատասխանատվությունը կկրեմ անձամբ, անմիջական, եւ ժողովրդի կայացրած որոշմանն էլ կհնազանդվենք խոնար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հովհանես Իգիթյան։ Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն